Ինչի մասին երբեք չի բարձրաձայնի Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգ անդրոլոգ Գորշադյանը, ով է այն մարդը, ում մոտ գնում է բժիշկը, երբ տխուր է կամ հուսահատ, ինչը երբեք չի ների, ով կարող է լինել նրա անկերը, ով է բժշկին մոտիվացնող միակը։ Բլից հարցեր Հիպոկրատի նվիրյալին շարքի շրջանակում բացահայտում ենք հայտնի մասնագետին բժշկությունից դուրս։ Ով կարող է լինել ձեր անկերը։ Կինս։ Ինչի մասին երբեք չեք բարձրաձայնի։ Եթե լինեմ տխուր պատճառների մասին։ Ինչը երբեք չեք ների։ Ամեն ինչ կներեմ։ Ինչից եք ամենաշատը վախենում։ Մեր հասարակության մեջ միակ վախեցնողը դա, որ պատերազմ չլինի, ամենաշատ դրա մասին եմ մտածում։ Հաճախ եք արտասվում։ Չէ։ Երբ տխուր եք, հուսահատ եք, ով է այն մարդը, ում մոտ վազում եք։ Մայրս եւ կինս։ Ձեր սիրելի գույնը։ Կապույտ։ Ինչը կամ ով է ձեզ մոտիվացնում։ Տղաս։ Թե թե սուրճ։ Թե։ Ինչպիսի պացիենտի հետ է ավելի հեշտ աշխատել։ Պոզիտիվ պացիենտի հետ, ով անկախ իրավիճակից վստահում է ձեզ բժշկին։ Որն է ձեր սիրելի հետազոտությունը։ Հետազոտություն կոտեն բնականաբար, կամ տրանտոմոգրաֆիա։ Դոկտոր, խնդրում եմ թվեք 3 հատկանիշներ, որոնք բնորոշ են ուրոլոգներին։ Կարծում եմ ավելի պատասխանատու, ինտելեկտուալ եւ ավելի ճարպիկ։ Բլից հարցերը ամփոփենք, ես նախադասությունը ասեմ, դուք ավարտեք։ Քչերը գիտեն, որ դուք Քչերը գիտեն, որ ես իրականում շուտ եմ հուզվում։ Եթե ոչ բժիշկ, ապա բիզնեսմեն հաստատ։ Օրինակ վերցնելը եւ օրինակելի լինելը։ Օրինակ վերցնելը եւ օրինակելի լինելը երկուսն էլ իմ համար շատ խրախուսել են։ Եթե ձեր կյանքին մնար ընդհանրը, ձեր ապրելու մնար 90 վայրկյան, ինչ կանեիք։ Կանցկացնեի ընտանիքիս հետ։ Շնորհակալ եմ, դոկտոր։ Ես եմ շնորհակալ։